Իմ տաղավարում հյուրընկալել եմ սիրված դերասան Լեռնո Հարությունյանին։ Խելքից դուրս սիրում եմ կյանքը։ Երբեք չեմ ասել դաժան, դժվար։ Լեռնոն չկարողացավ վճարել իր ուսման վարձը ու մեկնեց զինվորական ծառայության։ Վճարը չկարողացա տամ, այն վատ տարիներն էին, 90-ականներն էին։ Մի կերպ ծերը ծերին հասցնում էին ծնողներս։ Շնորհակալության խոսքեր, որոնք Լեռնոն ուղղում է իր սիրելի մայրիկին։ Հորս երազանքները կատարվել են, որի համար շնորհակալ եմ մայրիկին։ Ինչպես եւ որտեղ Լեռնոն հանդիպեց իր ապագա կնոջը։ Կնոջս հանդիպել եմ պոլիկլինիկայում։ Այս աղջիկը այնտեղ նստած ինչ որ, եթե ձեր առողջության մասին մենք պիտի մտածենք, դուրս եկեք, թող հաջորդը։ Ինչ սով էր։ Ո՞վ է Լեռնո Հարությունյանի անակնկալ հյուրը։ Ո՞վ է մեր այսօրվա հյուրի գաղտնի նամակի հեղինակը։ Եթե երբևէ հոգնես կամ մոռանաս քո արժեքը, հիշիր, որ կա այն մեկը, ով քեզ տեսել է դերերից դուրս ու հենց այդպիսին քեզ ամենաշատն է սիրում։ Երախտապարտ եմ միայն Աստծուն եւ ծնողներիս։ Խոստովանություն, ուրբաթ օրը, 22:30-ին։